Շնորհակալություն, հարցում եմ Հայաստանի Հանրապետության վարչապետին, Մեծագո պարոն վարչապետ, օրերս դիզվառելիքի գործով անցնող Հայաստանի Հանրապետության նախկին նախագահ Սերժ Սարգսյանը լրագրողներին ճեպազրույց էր տալիս դատարանի շենքի մոտ ու որոշակի ձևակերպումներ է արել, որոնց կուզենամ լսել ձեր անդրադարձը, մասնավորապես դիտարկմանը լրագրողների կողմից, որ հենց վարչապետի պաշտոնում իր առաջադրվելու պատճառով է, որ մեծ բողոքի ալիքներ առաջացան Հայաստանում, Սերժ Սարգսյանը պատասխանել է. Ճակերտներ, դրանից չի առաջացել, ես հանգիստ կարող էի գնալ մեր տուն, եւ իմ այդ որոշումը ոչ թե հոգու իմանձի է եղել, ես դրանով փորձել եմ այդ արհավիրքը հեռացնել Հայաստանից, հայ ժողովրդից, բոլոր այն մարդիկ, որոնք պահանջել են իմ հրաժարականը, թող իրենք ասեն դրանով ինչ են հասել։ Այստեղ լրագրողը ճշտող հարց է տալիս, թե ինչ արհավիրքի մասին է խոսքը, պատասխանել ինչ որ արհավիրք չկա, դրդեց այն, որ ես տեսնում էի, որ արհավիրք է մոտենում, դա դրդեց, ես բազմաթիվ ելույթներում դրա մասին ասել եմ, այդ թվում խորհրդարանում իմ ելույթում, որ սրանք բազմաթիվ անգամ փորձել են օգտագործել, որպես իրենց կողմից ինչ-որ հաղթաթուղթ։ Ասելը ոնց է լինում, հոպոզով պոչով չի լինում։ Ուզում եմ հարցնել, պարոն վարչապետ, դուք տեղյակ եք, ինչ արհավիրքի մասին է խոսում Սերժ Սարգսյանը, ինչպես էր նա տեղյակ այդ արհավիրքից, ու կամ առհասարակ ձեր պարզաբանում ես արտահայտություններին, շնորհակալություն։ Պարոն Ալեքսանյան, ձեր հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեք, պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ, պարոն Ալեքսանյան, հարցի համար, եւ պետք է միանգամից ասեմ, իրականության բացահայտման ճանապարհին այդ հայտարարությունը համարում եմ օգտակար։ Ինչու, որովհետեւ ինձ ներկայացվել է այդ հայտարարությունը, այնտեղ կոնտեքստից եւ հարց ու պատասխանից զգացվում է, որ խոսքը Լեռնային Ղարաբաղի խնդրի շուրջ առաջացող բարդությունների մասին է, եւ շատ կարեւոր է, որ հիմա հետահայաց Սերժ Սարգսյանը այդ մասին հայտարարում է, որովհետեւ այն ժամանակ, երբ որ ինքը կայացրել է որոշում վերստին առաջադրվել վարչապետի թեկնածու, ինքը ասում է, որ այդ պահին ինքը իմացել է վերահաս արհավիրքի մասին։ Եվ հետևաբար սա մի հայտարարություն է, որը ոչ միայն վերահաստատում է 2018 թվականի դրությամբ Լեռնային Ղարաբաղի հարցի բանակցային գործընթացի վերաբերյալ մեր գնահատականները, այլև նոր նյուանս է ավելացնում և վերահաստատում, ավելի ուժեղացնում է այդ գնահատականը, որովհետև եթե վարչապետի թեկնածու առաջադրվելու պահին Սերժ Սարգսյանը գիտեր մոտեցող արհավիրքի մասին, առնվազն դա զրոյացնում է այս ընթացքում նրանց այն հայտարարությունները, թե իրենք դիվանագիտական հաղթանակների իրավիճակում են եղել 2018-2017 թվականներին, որովհետև դիվանագիտական հաղթանակների վիճակում գտնվելը չի նշանակում երկիրը հասցրած լինել վերահաս արհավիրքի իրավիճակին, որովհետև բա այդ արհավիրքը, որ 2018 թվականի հունվարի դրությամբ արդեն վերահաս էր, էտում գործողությունների և ուր վարած բանակցությունների արդյունքում էր, եկել այդ արհավիրքը կանգնել Հայաստանի դրան դեմը։ Բայց ես ուրիշ բան եմ ասում, ստեղ շատ կարևոր ուրիշ նյուանս կա, որ այդ դեպքում ինչու այդ արհավիրքի մասին չի հաղորդակցվել, վերահաս արհավիրքի մասին չի հաղորդակցվել Հայաստանի Հանրապետության ժողովուրդը, չի տեղեկացել։ Ես ուրիշ բան ձեզ ասեմ, շատ լավ պաշտոնավարման շրջանում և նույնիսկ նախագահի պաշտոնից հեռանալու պահին համարենք, որ նա պաշտոնական պարտականություններով կաշկանդված է եղել, հեղափոխություն է եղել, 2018 թվականի մայիսին եղել է հեղափոխությունը, որոշ ժամանակ անցել, լավ եղել են արտահերթ խորհրդարանական ընտրություններ, լավ իրադրությունը երկրում քաղաքական առումով էականորեն փոխվել է, ինչի հանրությունը կամ կառավարությունը չի հաղորդակցվել։ Ես ներողություն եմ խնդրում, մի բան էլ ասեմ, եւ եկեք միած կանցնի ժամանակ, եկեք տեսնենք, թե մինչև 2018 թվականը վարված բանակցությունների մասին լավ ինչ պետական ինստիտուցիոնալ տեղեկատվություն կա Հայաստանի Հանրապետությունում։
4 էջ, լավ 4 չէ, ենթադրենք մի հատ բարակ բան, թղթապանակ։ Հիմա այսօր ես պատասխանատու ասում եմ, հետագայում, հետագայում, երբ որ հարցակի, բա այս մեր շրջանում ինչ է եղել, հանդիպումներ, խոսակցություններ, քննարկումներ, մտքեր, առաջարկներ, Հայաստանի Հանրապետության երբևէ որևէ իշխանություն խնդիր չի ունենալու, իմանալ թե ով որտեղ ինչ ա խոսացել, ինչի համար, ինչ ա ճիշտ խոսացել, ինչ ա սխալ խոսացել, այդ ուրիշ գնահատականի հարց է, բայց սա էլ շատ կարևոր նյուանս է, բայց եթե աղետը բան արհավիրքը վերահասեր, 18 թվականի մայիսի 9-ից սկսած, այդ մարդիկ ասել են տալիս են, տալիս են, տալիս են, տալիս են, տարան, տարան, էս արին են արին, բան անեին, լավ հրապարակային չեն կարա, աշխատանքային կարգով գրեին, հարգելի կարող, կամ ոչ հարգելի, կամ ընդհանրապես, առանց թղթի, առանց ստորագրության, առանց որևէ, գրեին, տեղեկատվություն տային, եւ ոչ թե անընդհատ փորձեին կառավարությանն ու մոլորության մեջ գցեին, ես 1-2 փորձ արել եմ, նախկին իշխանության ներկայացուցիչների հետ, նա հասկանալ ինչ ա տեղի ունենում։ Բայց ես երբ որ որպես վարչապետ շփվել եմ, հասկացել եմ, որ երբ որ ազգային ժողովի պատգամավոր էի ընդդիմադիր, հարցերի տալիս, նույն ձևի են այդ մարդիկ պատասխանում, փորձելով սենց ինչ-որ վիրտուալ իրականություն ստեղծել։ Բա ինչի, կներեք, էլի կարողա սիրուն չեմ ասում, բայց պիտի ասեմ, այդ ոնց է Սերժ Սարգսյանը պաշտոնակությունից հետո կարար եւ իրա թիմը իր կենցաղային հարցերով անընդհատ կառավարությանը նամակ-նամակի հետևից գրեր։ Չէր կարագրել կառավարություն, վերահաս արհավիրքի առաջ եք, ուրեմն ես էլ առաջարկում եմ անել սա, շատ կարևոր է, շատ օգտակար հայտարարություն է արել, եւ ես ուզում եմ, որ մենք ըստ արժանվույն գնահատենք այդ հայտարարությունը, որ արձագանքեք երևի 1-2 միտքեր կասեմ։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, այո, մասնավորապես բոլորս էլ հիշում ենք հանրապետական կուսակցության կարկառուն ներկայացուցիչների ելույթները, հարցազրույցները ու մնացած հեղափոխությունից գրեթե անմիջապես հետո, որ այս իշխանությունը եկել է հողերը տա, եկել է հողերը տա, ընդհուպ միջև մեղադրում էին, ասում էին, դուք փորձում եք բանակցային պրոցեսը տանել փուլային լուծման, այս մենք փաթեթային հրաշք լուծումը թողել ենք, դուք տանում եք փուլային լուծման այ դավաճաններ եւ այլն եւ այլն, դա ակնհայտ է, որ բոլորիս համար տպավորված է, ու դրանից հետ նաեւ ասեմ, որ քննի չանձնաժողովում էլ, երբ որ մենք ենք փորձել ծանոթանալ բանակցային փաստաթղթերին, այ բախվել ենք ձեր իրականությանը, սա եւս որպես քննի չանձնաժողովի անդամ եմ արդեն հաստատում, որ այո, այդ խնդիրը եղել է, որ բանակցային փաստացի ոչ մի ինչ որ իրենց շրջանից փաստաթուղթ եւ այլն գրեթե չկա։ Շնորհակալություն։ Որպես ամփոփում, եկեք արձանագրենք, որ այն պահին, երբ որ Սերժ Սարգսյանը պիտի որոշում կայացներ վարչապետի թեկնածու առաջադրվել չառաջադրվելու մասին, այդ ժամանակ ոչ հեղափոխություն կար, ոչ քայլերթ կար, ոչ մի բան էլ չկար։ Այդ ժամանակ, ուրեմն Սերժ Սարգսյանը կայացրել է որոշում, եւ ես այս ամբյոնից դեռ 2017 թվականի նոյեմբեր-դեկտեմբերին եմ ես խնդիրը բարձրացրել, որովհետև ես տեսել եմ, որ պրոցեսները գնում է դեպի դա, որ Սերժ Սարգսյանի հեճուկս իր խոստման առաջադրվում է, այսինքն այդ ժամանակ 2017 թվականի նոյեմբեր-դեկտեմբերին արդեն քաղաքական մեծամասնությունը գիտեր վերահաս արհավիրքի մասին, եկեք ֆիքսենք ուրեմն, որ 2017 թվականի նոյեմբեր-դեկտեմբերին, տո 18 թվականի հունվար-փետրվարին, տո մարտին, տո ապրիլին Հայաստանի Հանրապետությունը եւ Լեռնային Ղարաբաղը եղել են վերահաս արհավիրքին հանդիման վիճակում։ Մնացածը այլ առիթներով կքննարկենք կամ արդեն քննարկել ենք, եւ ներողություն խնդրելով եւս մի նախադասություն եմ ասում, այս քննարկումը ժանրի մասին չի, թե նախկիններն ինչ արին, ներկաներն ինչ, այս քննարկումը կարեւոր է իրադրությունը իր բոլոր նրբություններով եւ իր բոլոր նյուանսներով հասկանալու համար։ Շնորհակալ